4 տեսակի, 4 բնութագրությամբ և էությամբ, 4 տարածքներ գրավող, մեկը հուշ կարևոր, որից ուրիշ մեկն է բխում։ Իսկ 4-ը աշխարհը դրա վրա է հիմնված, կյանքի նպատակ է դարձած, էլ ջահել այլ չկա։ Դե ասեք 4 տեսակի ինչ։ Ծամեցինք, տվեցինք, որ կուլ տակ, ջուր է պետք վրայից խմեք։ Թե սա այն պարագան է, ինչպես որ հանրայդ հայկական ֆիլմում ասում է, եթե իմանամ ինչ ես ուզում, որ ասեմ, կասեմ, բայց որ չգիտեմ ինչ ես ուզում, որ ասեմ, ոնց ասեմ, այդ պարագան է։ Լավ, եկեք Աստծո խոսքից մեկ համար կարդանք Առաջի Կորինթացիս 16-րդ գլուխ և 14 համարն է։ Եթե հիշում եք, նախորդ քարոզախոսությունը հիմնված էր Առաջի Կորինթացիս 16-րդ գլուխ և 13 համարի վրա, որ վերնագրեցինք 4 հրահանգ, արթուն կեցեք, հավատքի մեջ,
հաստատ մնացեք, քաջ եղեք եւ զորացեք։ Սա էլ ինչ որ կերպով 5-րդ հրահանգն է եւ կարդում ենք. ձեր ամեն բաները թող սիրով լինեն։ Ինչպիսի սիրով? Պարզաբանելու համար խոսենք գոյություն ունեցող 4 տեսակի ինչի մասին։ Սիրո մասին։ Ուրեմն հարցումը որ տրվեց 4 տեսակի ինչ։ Պատասխանը սեր։ Ահա այստեղ ապացուցվում է եւ հաստատվում է, որ իրապես հունարենը նոր կտականի լեզուն է, որ Աստված է ընտրել։ Որտեղ բոլոր լեզուների մեջ սերը ընդհանրական է։ Ամեն տեսակի սեր է, անգամ կաթի սեր է։ Այդպես չէ։ Սակայն հունարենի մեջ 4 բնութագրություն է տրվում սիրուն։ Եվ այսպես, առաջինը էյրոս սերն է, որ հունարեն այդ բառն է գործածում, զգացական ռոմանտիկ կրքային սեր։ Անունը ծնունդ է առել հունական, առասպելական, դիցաբանական չաստվածից, էրոս, հենց այդ չաստվածի անունն է, սիրո, ֆիզիկական սիրո գրավչության չաստվածն է։ Հեթանոսները ինչ չաստված ասես որ ունեին, անգամ գյուղատնտեսության, մշակույթի, ինչ որ ձեր մտքից անցնի։ Էրոս սերը փնտրում է անձի հետաքրությունը եւ բավարարումը դիմացինի մեջ։ Սրանից ավելի պարզաբանում չենք կարող տալ։ Դուք արդեն հասկացաք ինչի մասին է խոսքը։ Աստված էրոս սերը վերապահել է reserved։ Օրինավոր ամուսնության համար։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը։ Եբրայեցիս 13-րդ գլուխ եւ 4 համար։ Ամուսնությունը բոլորովին պատվական է եւ անկողինը անարատ, բայց Աստված պիտի դատի պոռնիկներին եւ շնացողներին։ Ամուսնությունից դուրս ամեն հարաբերություն Աստծո առջև մեղք է եւ դատապարտելի է։ Սուրբ գրքում ուրիշ գրություններ, որոնք վերաբերում են էրոս սիրուն, դանդաղ կարող եմ ասել, որպեսզի գրեք եւ հետո դուք կարդաք։ Այս զանազանությունը հասկանանք։ Առակաց 5-րդ գլուխ 18-19 համարները, Առաջի Կորինթացիս 7-րդ գլուխ 5 համար, Ժողովող 9-րդ գլուխ եւ 9 համար։ Սողոմոնի երկոցը վստահ եմ շատ է կարդացել եք։ Հենց հիմնված է էրոս սիրո վրա, թեև այնտեղ այդ բառը չեք գտնի։ Բայց ամբողջ բնութագրությունը մատնացույց է անում այդ սերը, այսինքն ֆիզիկական սեր, զգացական սեր, գրավչություն, այդ ամենը ինչ որ նշեցինք։ Աշխարհը էրոս սիրո նշան ունի, կամ եթե կուզեք զինանշանը։ Որն է դա։ Ով գիտի։ Երևում է որ հավատացյալ եք, չեք զբաղվում այդ բաներով։ Նետ ու աղեղն է, ինչպես կոմունիստներինը մուրճ ու մանգաղը։ Հունայինով երկրորդ սիրո տեսակը կոչվում է ստորգեյ, մի սեր, որ Աստծո կողմից դրված է արունակիցների միջև, այսինքն նրանք ովքեր արունակցական կապ ունեն, ծնողներ, զավակներ, քուր, եղբայր, զարմիկ, արունակցական կապ կա, եւ սա կոչվում է նաեւ բնական սեր, natural love, հաճախ այսպես են ասում, չէ, արյունը քաշում է էլի, կամ արյունը ջուր չի դառնա։ Այդ զգացողությունը, այդ սիրո այդ հարաբերությունը կա եւ պիտի ասենք, որ բավական զորավոր է սա, ամեն մեկս մեր օրինակով կարող ենք քննել եւ տեսնել, որ այդպես է։ Աշխարհի մարդկանց համար սա անփոխայնելի է, այսինքն համարվում է գերագույն սերը
Եվ իրենց սիրեցյալին հաճախ ծայրահեղության աշճանի սիրով են սիրում, այնպես որ աստվածացնում են, եթե մեկին աստվածացնես, էլ Աստծու համար տեղ երբեք չի լինի։ Սիրենք, հոգանք, բայց զգուշանանք, պաշտամունքի չվերածվի։ Եկեք կարդանք Մատթեոս 10-րդ գլուխ եւ 37 համարը, Տեր Հիսուսը այսպես ասաց. Նա որ հորը կամ մորը ինձնից ավելի կսիրե, ինձ արժանի չէ, եւ նա որ տղուն կամ աղջկան ինձնից ավելի կսիրե, ինձ արժանի չէ։ Այս խոսքերը աշխարհի մարդկանց համար ընդունելի չեն, ինչ է նշանակում։ Լավ, Հիսուս թող իր տեղը լինի, բա տղաս, աղջիկս։ Հիսուս շատ հստակ արավ. Եթե մեկին ինձնից ավելի է սիրում, արժանի չես ինձ։ Ուրեմն ես քո կյանքիդ մեջ տեղ չունեմ։ Ընտանեկան սիրո, այսինքն արունակցի հանդեպ ունեցած սիրո, բազմաթիվ օրինակներ կան Սուրբ գրքում։ Սուրբ գրքի վառ հերոսներից մեկը Հովսեփը։ Այս անձնավորությունը Աստծո սիրելիներ իր հորել շատ սիրելի մի անձնավորություն էր եւ իր եղբայրները նախանձվեցին։ Նախանձը սարսափելի մի բան է։ Նախանձը ծնում է ատելություն, թշնամություն։ Եղբայրները սկսեցին ատել Հովսեփին եւ ինչ արեցին։ Մադիանացիների քարավան կար, որ Եգիպտոս էր գնում։ 20 արծաթի կտորով իրենց եղբորը ծախեցին, որպեսզի գնա կորչի, ազատվենք սրանից։ Եվ վերցրեցին մի այծ մորթեցին, Հովսեփի պատմուչանը, այսինքն հանդերձը, այդ այծի արյան մեջ թաթախեցին եւ տարան իրենց հորը Հակոբին, որպեսզի ցույց տան, որ որդուդ մի գազան է կերել։ Եվ Հակոբը այս բանը լսելով ինչ ասաց։ Ասաց, թե ինչ եղել է, ինչ կարող ենք անել։ Այդպես ասաց։ Ծննդոց 37-34 Հակոբը պատռեց իր հանդերձները ու քուրց հագավ եւ իր որդու համար շատ օրեր սուգ արեց։ Այդ նույն կերպով Դավիթ թագավորը իր դեմ ապստամբած Աբիսողոմի մահվան լուրը առնելով սուգ արավ։ Ուրեմն այս սերը կոչվում է ստորգեի, այդ սիրո արդյունքն էր, որ Մարթան եւ Մարիամը իրենց սիրելի եղբոր Ղազարոսի համար սուգ էին անում։ Այս սերը չունեին Հովսեփի եղբայրները։ Այս սերը չուներ Կայենը, որ նույնպես նախանձից դրդված իր Աբել եղբորը սպանեց։ Ուրեմն գաղափար կազմեցինք, չէ՞։ Երկու սիրո մասին խոսեցինք, Էրոս եւ Ստորգեի։ Հունարեն երրորդ սերը կոչվում է ֆիլլա, որ գալիս է ֆիլոս գոյականից, նշանակում է թանկագին, սիրված, ջերմորեն, սրտանց, տարբեր բացատրություններ ունի։ Օրինակ, Փիլիպեցիներին գրած նամակում Պողոս առաքյալը Տիմոթեոսի համար գրում է. նրա նման սրտակից մեկը չունեմ։ Պողոս առաքյալի համար հոգևոր զավակ էր, Տիմոթեոսի համար էլ Պողոս առաքյալը հոգևոր հայր էր հանդիսանում։ Ուրեմն սա եղբայրասիրության սերն է։ Թեև արունակցական կապ բոլորովին կարող է չլինել, սակայն Քրիստոսով եղբայր, Քրիստոսով սիրելի, եւ կարող է երկուսն էլ լինել։ Արունակից ընտանիքի անդամները նաեւ Քրիստոսով եղբայր եւ քույր են, ուրեմն կրկնակի օրհնություն է, չէ՞ դա։ Ոմանք կարծում են կամ պատկերացնում են, որ եթե մեկի հետ մոտ ընկեր ես, դա հենց այդ նույն մեր ասած եղբայրասիրությունն է։
Բոլորովին էլ այդպես չէ, որովհետև եղբայրասիրության մեջ ներգործում է Սուրբ Հոգին։ Ընկերասիրության մեջ այն հիմնված է մարդկային հատկանիշների վրա, համակրանքի, գաղափարների եւ այս դարաշրջանում ավելի շատ ինչի վրա, շահի վրա, հաշվարկների վրա, այսինքն ակնկալություն ունի դիմացինից, անպայմանորեն երկուստեք հետաքրություններ եւ ընդհանրություններ կան։ Կրթված մարդը աշխատում է ում հետ շփվի ընկերություն անի, կրթված մարդու հետ, հա, որ մտածի, որ իր դասակարգից է, այսպիսի դասակարգային ճղճին բաժանումներ կա աշխարհի մեջ, որովհետև երբ որ նստեն խոսելու կամ հավաքվեն բազմաթիվ մարդիկ, նրանց մեջ պիտի խոսի հետևյալը, ասա ով է քո ընկերդ, որպեսզի ասեմ ով ես դու, չէ՞։ Կամ ասենք մեկը, որ իրեն համարում է արիստոկրատ, բարձր դասի, նա ցածր դասի մարդկանց հետ կշփվի, հա։ Եթե հանկարծ մի օր էլ իր տղան գա ասի, որ մի աղջկա եմ սիրում, որ հասարակ մեկի աղջիկն է, ես չես անում, մեր ընտանիքը խայտարակում ես, այդ ումից ես աղջիկ բերեմ, ես քեզ համար աղջիկ կգտնեմ։ Այդպես է թե չէ։ Այդպես է, ցավոք սրտի այդպես է։ Հարուստը ձգտում է հարուստի հետ ընկերություն անի։ Ինչու՞։ Որտեվ իրենց հետաքրությունները պիտի համապատասխանեն, որ նստեն երկար խոսեն բիզնեսից, նոր գործ դնելուց, այդ ընթացքում ու ինչ գլուխ գովալու հնարավորություններ, չէ՞։ Սրանից հետո ես պիտի անեմ, բա դիմացինը, եթե ոչ մի բան չի անելու, նա էլ մի բաներ կհնարի, որպեսզի հետ չմնա, մրցակցություն է, հասկանում եք, աշխարհը այսպիսին է, աշխարհը այսպիսին է։ Քարոզախոսություն ունենք, ընկեր թե եղբայր, եւ դրա մեջ բազմակի սցենարներ ենք ձեզ ներկայացրել։ Աստծո սահմանած եղբայրասիրության կենտրոնում Քրիստոս ինքն է, Աստծո շահն է, Աստծո փառքն է, եւ կրթված ու անկիրթ, հարուստ եւ աղքատ չկա, Քրիստոսի մեջ բոլորը հավասար են։ Այդպես է թե չէ։ Սակայն եթե այս կարգի բաներ դառնում են խնդրու առարկա, այսինքն այդպիսի բաներ են հաշվի առնում, ուրեմն դա Աստծո կողմից սահմանած եղբայրասիրությունը չէ։ Այլ դրա մեջ ցավոք սրտի շատ հաճախ խառնվում են մարդկային տրամաբանությունը եւ հետեված բաներ, այսինքն մարդը ինչ է հետապնդում։ Եվ այդ ժամանակ այդ եղբայրասիրությունը հաստատվում է հաշվարկների վրա, կողմնապահ է, խտրական է եւ ավիրվում է եղբայրասիրության իրական իմաստը։ Ամերիկայում մի քաղաք կա, որ կոչվում է ինչ։ Ֆիլադելֆիա։ Թարգմանաբար նշանակում է եղբայրասիրություն։ Պատկերացրեք, այդ քաղաքի բնակիչները բոլորն էլ եղբայրասեր լինեին։ Ինչպիսի քաղաք դա կլիներ, սիրո քաղաք, բոլորը իրար կսիրեին, բայց հաշվարկները ցույց են տալիս, որ 1 միլիոն եւ ավելի բնակչություն ունեցող քաղաքների շարքում տասնամյակներ շարունակ Ֆիլադելֆիան առաջին տասնյակի մեջ է ամենազազրելի, ամենաահավոր ոճիրների հաշվարկով։ Ամենավայրակ ոճիրները, սպանություններ, զինված ավազակային հարձակումներ, այսինքն բոլորովին էլ քաղաքի անունը չի արտահայտում քաղաքի բնակիչների իրական ինչպիսի լինելը։ Ինչ է ասում Տերը իր խոսքում եղբայրասիրության համար։ Հռոմեացիս 12:10 համար։ Եղբայրասիրության մեջ իրար գորովալից եղեք։ Ինչ է նշանակում գորովալից։
անգլերեն kindly affection, այսինքն անաչառ եղեք, անկողմնակալ եղեք, պատվելու մեջ իրար անցեք։ Ինչպես հասկանանք, պատվելու մեջ իրար անցեք։ Լավ ուտենք խմենք, էդ է պատվելը։ Թեև Աստված երբեք չի ասում, որ իրար այդ հաց մի կիսեք, ընդհակառակը Աստծո խոսքը էդ էլ ասում, որ սիրո ճաշ էլ կարող եք ունենալ, բայց դա չէ առաջնայինը եւ կարևորը, այլ իրար պատվել նշանակում է եղբորդ, քրոջդ Քրիստոսով քո անձիդ պես համարի սեպի։ Չենք ասում ավելին, դեռ ավելին։ Դա շատ ավելի բարձր մի չափանիշ է, չէ՞։ Այնպես որ եթե ամեն մեկս մեր անձերը քննենք, կարծում եմ, որ դեռ շատ աշխատելու տեղ ունենք ամեն մեկս, որպեսզի կարողանանք լրացնել Աստծո կողմից մեզ ներկայացված պահանջը, քո եղբորդ սիրես, քո անձիդ պես, սա օրենքի լրացումն է, ամբողջացումն է, Հռոմեացիս 13-րդ գլուխ եւ 9 համար։ Եկեք մի քանի համարներ Աստծո խոսքից կարդանք եղբայրասիրության վերաբերյալ։ Թեսաղոնիկեցիներին գրած առաջին նամակ 4 գլուխ 9-ից 11 համարները։ Թեսաղոնիկեի եկեղեցուն գրած երկու նամակներն էլ բավականին դրվատանքի խոսքերով են գրված, այսինքն գովասանք կա նրանց հանդեպ, որտեվ հավատքի մեջ առաջացած են, ամեն բան շատ լավ էր։ Միակ խնդիրը, որ ունեին, դրսից մարդիկ են եկել եւ իրենց խաբել էին ասելով, որ Քրիստոսի երկրորդ գալուստը արդեն տեղի ունեցել։ Եթե քննենք, ամեն գլխի վերջավորությամբ գրված է, սպասելով անոր երկնքից գալուն, այսինքն դեռ չի եղել այդ բանը, ձեզ խաբել են։ Սակայն այս պարագային գովասանքի խոսքեր, բայց եղբայրասիրության մասին պետք չէ ձեզ բան մը գրել, վասնզի դուք Աստծուց սորված եք մեկս մեկ սիրել։ Եվ արդեն կսիրեք դուք Մակեդոնիայի մեջ եղող բոլոր եղբայրները, սակայն կաղաչենք ձեզ եղբայրներս, որ ավելի առատանաք, Պողոս առաքյալի մտահոգություններից մեկն էլ ինչ էր, որ կային տեղեր, որ այնտեղի հավատացյալները խիստ աղքատ վիճակի մեջ էին գտնվում եւ կոչ էր անում, որպեսի հավաքեին եւ ուղարկեին նրանց, որպեսի նրանք էլ այդ օրհնությունները ունենային։ Եվ ջանակ հանդարտ կենալ եւ ամեն մեկը իր գործը եւ ձեր ձեռքերով աշխատիկ, ինչպես ձեզ պատվիրեցինք, որպեսզի դուրսինների հետ էլ պարկեշտությամբ վարվիք ու բանի մը կարոտ չլակ, այսինքն Տիրոջ օրհնությունները ձեզ պիտի գան։ Նաև Պետրոս առաքյալի գրած առաջի նամակի առաջի գլուխ 22 համար Ձեր անձերը մաքրեք հոգու միջոցով ճշմարտությանը հնազանդելով, եղբայրասիրության մեջ անկեղծ լինելով, սուրբ սրտով մեկս մեկ պինդ սիրեք։ Ինչ է սա նշանակում։ Սուրբ սրտով մեկս մեկ սիրենք, այսինքն այդ սերը սուրբ սեր է։ Դրա մեջ կողմնապահություն չկա, հաշվարկներ չկա, դրա մեջ դիտավորություն չկա, դրա մեջ կեղծավորություն չկա, սուրբ սրտով մեկս մեկ սիրենք, ժողովրդական խոսքով ասած ջիգարով իրար սիրենք։ Եվ նաև 3-րդ գլխի 8 համարը վերջապես ամենքդ մեկ մտքի վրա եղեք, կարեկից եղբայրասեր, ողորմած եւ քաղցրաբարո։ Ֆիլադելֆիա քաղաքին տրամագծորեն հակառակ հայտնության 3-րդ գլխում Ֆիլադելֆիայի եկեղեցու պատգամը կա հղված Տեր Հիսուսի միջոցով 7 եկեղեցիների պատգամը մենք ժամանակին բոլորն էլ այդ ամենը քննել ենք միակ եկեղեցին որ միջև այսօր գոյատևում է եղբայրասիրության եւ ավետարանչության եկեղեցին է Բոլոր նշված եկեղեցիները
իրենց ժամանակաշրջանը ունեին։ Սակայն Ֆիլադելֆիան միակն է, որ չդադարեց, շարունակվում է մինչև այսօր եւ զուգահեռաբար Լաոդիկեի եկեղեցու հետ է գալիս։ Լաոդիկե ինչ է նշանակում։ Ժողովրդի վրա տիրող։ Եվ սա ներկայացնում է տեսանելի եկեղեցին։ Այն եկեղեցին, որի համար Հիսուս ասում է, դու կույր ես, մերկ ես, որովհետև Քրիստոսին չունես, որովհետև չկա այնտեղ այդ հավատքը։ Եվ քեզ իմ բերանից դուրս փսխելու վրա եմ։ Հիսուս երբ ասաց դա։ 2000 տարի առաջ գրվեց, հիմա վստահ կարող ենք ասել դուրս փսխված է արդեն։ Մի եկեղեցի, որ միայն ծեսի վրա է հիմնված, առասպելական բաների, մարդկային կառույց հիմնված ավանդությունների վրա։ Առանձին քարոզախոսություններ Ֆիլադելֆիայի եւ Լաոդիկեի եկեղեցիներ կարող եք նորից լսել եւ ձեր մտքերը թարմացնել։ Ուրեմն Ֆիլադելֆիայի եկեղեցուն դրվատանքի գովասանքի շատ խոսքեր կան գրված, եկեք միայն երկուսը կարդանք։ Հայտնություն 3-րդ գլուխ 8 եւ 10 համարները։ Գիտեմ քո գործերդ, ահա քո առջևդ բացված դուռը դրեցի, որ մեկը չի կարող գոցել, վասնզի դու քիչ մը կարողություն ունես եւ իմ խոսքը սպահեցիր եւ իմ անունս չուրացար։ Այդ քիչ կարողություն ունենալը ինչի մասին է։ Այսինքն այս աշխարհի սկզբունքներով լծակներդ փոքր են։ Եթե համեմատենք այս տեսանելի եկեղեցիները աշխարհում ինչպիսի կեցվածք ունեն, հա, գլոբալիստների հետ գործակցություն, աշխարհի անցուդարձ իրենց միջոցով է կատարվում եւ կաթոլիկ եկեղեցին դարաշրջանների ընթացքում ուղղակի դիկտատորական կեցվածքով ճշմարիտ հավատացյալներին հալածում էր։ Ահա ես քեզ կտամ սատանայի ժողովեն եղողները, որոնք կսեն, թե իրենք հրյա են ու չեն, հապա սուտ կսեն։ Պիտի ստիպեմ զանոնք, որ գան եւ երկրպագություն անեն քո ոտքերիդ առջև եւ գիտնաս, թե ես քեզ սիրեցի, որովհետեւ իմ համբերության խոսքս պահեցիր, ես էլ քեզ պիտի պահեմ փորձության ժամանակ, որ պատրաստ է գալու բոլոր աշխարհի վրա երկրի երեսը բնակողներին փորձելու համար։ Ինչ փորձություն է սա։ Մեծ նեղության շրջանի փորձությունը։ Ամբողջ աշխարհի վրա պիտի գա եւ իմացիր Ֆիլադելֆիայի եկեղեցի, որ դու եղբայրասիրության մեջ ես, որ քո ամբողջ նպատակը Քրիստոսի փրկության ավետարանը համայն աշխարհում տարածելը, հետեւաբար դու մեծ նեղության շրջանով չես անցնելու, որովհետև հափշտակությունը դրանից առաջ պիտի տեղի ունենա։ Հետևաբար, աշխարհի մեջ տեղի ունեցող իրադարձությունները, երբ որ քննում ենք, նաև այդ ամենը Աստծո խոսքի լույսի տակ ենք քննում, գրված մարգարեությունների իրականացումը մեզ համար պարզորոշ է, որ ամեն վարքյան Տեր Հիսուսի գալուստը կարող է տեղի ունենալ։ Ամեն վարքյան սպասեցեք, որ մեկ էլ պիտի լսես փողը պիտի հնչվի եւ մեռելները պիտի հարություն առնեն առանց ապականության, մենք էլ մեկ ակնթարթի մեջ պիտի փոխվենք եւ Տիրոջ առջև պիտի ելնենք հավիտյան իր հետ լինելու պայմանով։ Փակ Տիրոջը այս սքանչելի հույսի համար, որ այս չար աշխարհի մեջ դժվար է գոյատևել, մեղսալից աշխարհ, գլուխը կորցրած, այս աշխարհը ուր է գնում, հա, դեպի անդունդ է գնում։ Սակայն Քրիստոսով մենք հույս ունենք, այդ հույսը մեզ ամոթով չի թողնելու։ Եվ վերջապես հունարեն սիրո 4-րդ տեսակը զուտ աստվածային, մաքրամաքուր, բյուրեղյա, սուրբ, աղապե։ Ահա այստեղ հայրենը որքան առավելություն ունի ուրիշ լեզուների հանդեպ, որովհետև շատ լեզուների մեջ ղ չկա, չէ։ Նրանք չեն կարող հնչել ղ, դե ֆրանսերենը մի վերցրեք, մյուս լեզուները վերցրեք։ Ագապե են ասում, իսկ մենք ասում ենք աղապե։ Անհուն սեր, որի մարմնացումը
Հիսուս Քրիստոսն է։ Եվ այդ սերը ճանաչելու համար մեզ տասնամյակներ են պետք այս կյանքի մեջ եւ ամբողջ հավիտենականությունը, որպիսի հասկանանք այդ սիրո մեծությունը, խորությունը, լայնությունը, երկայնությունը ճանաչելու Քրիստոսի սերը։ Աստված մարդուն չի տվել այն կամ չի տալիս այն, ինչ որ մարդը ուզում է։ Ի նկատի ունենք հավատացյալը։ Այլ տալիս է այն, ինչի պետք է որ մարդը ունի։ Ինչի պետք ունի։ Հավատացյալի միակ ու մեծագույն պետքը Հիսուս Քրիստոս է։ Իր մեջ է ամբողջանում ամեն բան։ Իմաստության ու գիտության բոլոր գանձերը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Օրհնության աղբյուրը նա է, սիրո աղբյուրը նա է։ Ուզում եք ողորմություն ու գթություն նրա մոտ է։ Հիսուս Քրիստոս։ Վեր է այս անունը ամեն անունից։ Եվ ամենավառ բնորոշումը, թե Աստված ինչ է տվել մեզ։ Մեկ համարի մեջ կարող ենք գտնել։ Որն է այդ համարը։ Հովանու 3:16 Աստված այնպես սիրեց, այն աշճանի սիրեց, մեզանից ամեն մեկին եւ երկրագնդի վրա գտնվող 7.5 միլիարդ մարդուն եւ դարերի ընթացքում քանի 100 միլիոնների միլիարդների որ իր միածին որդուն սիրո աղբյուրը եղող Հիսուս Քրիստոսին խաչի մահվանը մատնեց, մեզ համար տվեց, որպեսզի մենք մեր մեղքերից արդարանալով հավիտենական կյանք ունենանք, Աստծո որդի կոչվենք, աստվածային բոլոր խոստումներին ժառանգորդ լինենք։ Ուրեմն աղապե սերը անձնազո սեր է։ Աստված միայն չհռչակեց, որ սիրում եմ ձեզ եւ այդտեղ մնաց։ Այս սերը գործողություն է։ Աստված ապացուցեց իր սերը մեր հանդեպ իր որդուն զոհելով։ Եթե մեկը մերժում է այս սերը, ինչ ասենք նրա համար։ Ասենք ինչ խղճուկ արարած ես դու, որ դու չես ճանաչում քո փրկչին, քո ստեղծիչին։ Եվ այդպես վարվելով դու նենգություն ես անում, որովհետև Աստված իր միակին տվեց եւ նրա թանկագին սուրբ արյունը քեզ համար թափվեց, քո մեղքերից քեզ փրկելու համար։ Ընդունի հենց հիմա Տեր Հիսուսին հրավիրի կյանքիդ մեջ, սա կլինի քո կյանքիդ ամենամեծագույն որոշումը։ Այդ սիրո բացառիկ որակը ներկայացված է Կորինթացիներին գրած առաջին նամակում։ Պողոս առաքյալը գրեց առաջի նամակ 13-րդ գլուխ, եկեք 4-ից 8 համարները կարդանք նախ։ Որակը, սիրո որակը։ Սերը երկայնամիտ է։ Ինչ է նշանակում երկայնամիտ։ Երկար համբերող։ Քաղցր է, սերը չի նախանձվում, սերը չի գոռոզանում, չի հպարտանում, անվայել վարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, բարկության չի գրգռվում, չարություն չի խորում, անիրավության վրա չի խնդար, հապա ճշմարտությանը խնդակից կլա, ամեն բանի կզիջանի, ամեն բանի կհավատա, ամեն բանի կհուսա, ամեն բանի կհամբերե։ Սերը բնավ չի ընկնում, կա եւ մնում է, սակայն եթե մարգարեություններ լինեն, պիտի խափանվեն, եթե լեզուներ պիտի դադարին, եթե գիտություն պիտի խափանվի։ Եվ նաեւ 13 համարը ուստի հիմա կմնա հավատք, հույս, սեր, այս երեքը եւ սրանցից մեծագույնը որն է, սերն է։ Աստծո առջև խիստ պատվական է մեր հավատքը, սակայն երբ որ Տերը գա, այդ հավատքը կվերանա, որովհետև երբ որ տեսնենք էլ հավատալու պետքություն չենք ունենա։
Երբ որ Տիրոջը տեսնենք, այլևս ինչի համար պիտի հուսանք, տեսանք, բայց միակ բանը, որ հավիտենականության մեջ պիտի մնա, դա Աստծո աղապե, մաքրամաքուր աստվածային սերն է։ Աստվածային սիրո այս սքանչելի բնութագրությունից հետո կարդում ենք. Աստված սեր է։ Հովհաննես առաքյալը սիրո ավետարանիչը իր առաջին ընդհանրական թղթի առաջի ընդհանրական 4 գլուխ 8 համար եւ 4 գլուխ 16 համար։ Աստված սեր է։ Իր ամբողջ էությունն է սեր, իր բնությունը սեր է եւ գործնական դրսևորումը Տեր Հիսուսի խաչը ելելն էր haman մարդկության համար։ Այս գերազանց սերը Սուրբ Հոգու ձեռքով ամեն հավատացյալի մեջ եկած է։ Նրանք ովքեր որ ճշմարտապես ապաշխարել են, Սուրբ Հոգին նրա մեջ է գալիս, նրա բնակություն է հաստատում, իր հետ բերելով այդ ամբողջ սերը։ Հիմա այդ սերը մեր մեջ եկավ։ Աստված մեզանից ինչ է ակնկալում, ինչ է սպասում։ Այսպես ասենք, Աստված ասում է. ես այդ սքանչելի սերը քեզ եմ տվել, իսկ քու կողմից ինչ։ Դե եկեք կարդանք, որ իմանանք ինչ։ Հովանու առաջի ընդհանրական թուղթ 4 գլուխ 7-ից 12 համարներ։ Սիրելիներ, մեկս մեկ սիրենք, վասնզի սերը Աստծուց է։ Ամեն ով որ կսիրե, Աստծուց ծնած է եւ կճանչնա Աստված։ Այլ կերպ ասած, մեր Աստծուն ճանաչելը կամ Աստծուն պատկանելը պիտի ապացուցենք մեր սիրով։ Եվ այդ սերը պիտի լինի ինքնաբուխ։ Եվ այդ սերը չպիտի լինի արտաքինի ցուցադրություն, այլ իրապես սրտանց սեր պիտի լինի։ Մաքուր սրտով մեկս մեկ սիրենք, այդպես կարդացինք։ Նա որ չի սիրում, Աստծուն չի ճանաչում, վասնզի Աստված սեր է։ Այս բանի մեջ է Աստծո սերը եւ այն հայտնի եղավ, որ Աստված իր միածին որդին աշխարհ ղրկեց, որպեսզի նրա միջոցով ապրենք, այլ կերպ ասած, Աստված գործողություն արավ, քայլ արավ, իր որդուն զոհեց մեզ համար։ Այս բանի մեջ է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստված, հապա որ անիկա մեզ սիրեց եւ իր որդուն ղրկեց մեր մեղքերին քավություն լինելու համար։ Աստված մեզ երբ սիրեց, երբ որ բավական արդեն լավ վիճակի մեջ ենք, հա, մեր մեղքերից ազատվել ենք, արդեն զգում ենք, որ լավ ենք էլի, հա, այդ ժամանակ երբ որ մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած ենք, ամենամեր ընկած վիճակի մեջ Աստված մեզ սիրեց։ Սա կոչվում է unconditional սեր։ Այսինքն որևէ պայման չի դրված։ Աշխարհի սերը ինչպիսին է, մարդիկ ինչպես են իրար սիրում։ Ռուսերեն այսպիսի խոսք կա. «Какой привет, такой ответ»։ Այսինքն ինչպես որ դու ինձ հետ վերաբերվես սիրես, այդպես էլ ես քեզ հետ կլնեմ։ Եվ հաճախ իրենց ունեցած այդ սերը, որ արտաքինից է արտահայտվում, հաճախ իրար սիրո խոսքերն ասում են իրենց սրտի մեջ իրար ատում, հա։ Չէ՞, այդպես չի։ Ասում ես մարդիկ իրար հետ կպած քիչ էր մնում 24 ժամ իրար հետ անցկացնեին, այդքան մոտ էին, բայց հանկարծ ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն աստվածային սերը աշխարհի սիրո հետ անգամ եզր չունի։ Սիրներ, եթե Աստված մեզ այսպես սիրեց, ուրեմն մենք էլ պարտավոր ենք մեկս մեկ սիրել։ Մեկը երբեք Աստված տեսած չէ, եթե մեկս մեկ սիրենք, Աստված մեր մեջ պիտի բնակի եւ անոր սերը կատարյալ պիտի լինի։ Ուրեմն Աստծո կողմից մեզ հղված պատգամը սա է, ինչպես որ ես ձեզ սիրեցի, առանց պայմանների, դուք էլ մեկս մեկ սիրեք։ Այսքանից հետո եկեք մեկ անգամ եւս քննենք
այն համարը, որ հենց սկզբից խոսեցինք։ Առաջի Կորինթացիս 16-րդ գլուխ եւ 14 համար։ Ձեր ամեն բաները սիրով թող լինեն։ Հիմա հարցում քննարկեցինք 4 տեսակի սեր։ Ձեր ամեն բաները սիրով թող լինեն։ Որ մեկ տեսակի սիրով պատասխանը շատ պարզ է եւ կարծում եմ 100-ից 100 բոլորդ էլ պիտի ճիշտ պատասխանեք։ 4-րդ տեսակի սիրով։ Աստվածային սիրով, զոհվող սիրով, իր շահը չփնտրող սիրով։ Հետևաբար ներգործությունը 100%-ով պիտի լինի Սուրբ Հոգուց։ Բայց դա ինչպես հասկանանք։ Այսպես։ Տեր Հիսուսի հետևյալ խոսքը մեջ բերենք, որպեսզի ավելի մեզ համար տեսանելի լինի դա։ Հովանու 15-րդ գլուխ 6 համար այդ գլխի հենց սկզբում Հիսուս ներկայացնում է իրեն որպես որդնատունկը եւ հավատացյալները որպես ճյուղերը։ Եվ մենք իր վրա հաստատված ճյուղեր եւ ասում է հետեւյալը. առանց ինձ որևէ բան չեք կարող անել, անգամ սիրել։ Ուրեմն այդ սերը պիտի լինի Սուրբ Հոգու ներգործությամբ։ Եվ դու մի ասա, որ դու ես ինչ իմանա ոնց պիտի ներգործի։ Դու պիտի ուզենաս։ Եթե ուզես այդ ներգործությունը անպայմանորեն պիտի լինի։ Ներշնչումը, ներգործելը, մղումը Սուրբ Հոգուց, որտեղ գրված է ինքն է, որ մեր մեջ ներգործում է կամենալը եւ անելը Աստծո ուզածի պես։ Ձեր ամեն բաները թող սիրով լինեն։ Եվ շատ պարզ է թվում, կարծես թե առաջի հայացքից, բայց սա մարտահրավեր է ամեն հավատացյալի համար։ Քրիստոսի համար ապրել, Քրիստոսի համար գործել, Քրիստոսի համար ծառայել, սա մեր առաքելությունը պիտի լինի, որպես հավատացյալներ։ Աստված պատրաստ է Սուրբ Հոգիով մեր մեջ ամենազորավոր ձևով ներգործել, որպիսի մեր կյանքերը փոխվեն, որպիսի Քրիստոսի պատկերին կերպարանակից լինենք անհատական գետնի վրա, ամեն մի հավատացյալի ձգտումը սա պիտի լինի։ Եվ դրա համար մեր պատրաստակամությունը հանդիսանում է բանալին դրա։ Մենք պիտի ուզենք այդ բանը, մենք պիտի ձգտենք, մենք պիտի ջանք անենք այդ բանի մեջ։ Եվ Աստված պատրաստ է ներգործելու, որպեսզի մենք էլ մեր փոխված կյանքը արտագործենք։ Այլապես, եթե մեր ներսը չի փոխվում, մեր արտագործածը ինչ պիտի լինի։ Ադամի բնությունից։ Թե ինչպես մենք ամեն բաները սիրով անենք, եկեք քննենք Փիլիպեցիներին գրած նավակում գրվածը եւ եզրահանգումներ անենք։ Փիլիպեցիս 2-րդ գլուխ 3-ից 11 համարները։ Բանը գրգռությունով կամ սնապարտությունով մի արեք, հապա խոնարհությունով մեկս մեկ ձեր անձից լավ սեպեք։ Պատրաստ ենք այդ բանի։ Մեր եղբորը քրոջը մեր անձից լավ սեպենք։ Լա մի հատ հավասար սեպենք, հա, համարենք։ Հետո հաջորդ քայլին գնանք։ Ինքնանպատակ չեն այս կարդացած բաները։ Ինչ որ կարդում ենք սերներ, անպայմանորեն անհրաժեշտությունը կա, որ սրանք նաև մեր կյանքերը փոխեն, մեր մտքերի մեջ արմատանան, որպեսզի կարողանան գործադրության դնել։ Միայն ձեր անձերի շահ մի փնտրեք, հապա ամեն մեկը իր ընկերինն ալ։ Ձեզ ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Պողոս առաքյալը չի որևէ խումբ հստակեցնում ասելով, որ առաքյալները կարող են այս բան անել, նրանք ովքեր որ խորացած են այս բանը կարող են անել։ Բոլորի համար է գրված սա։ Որ Աստծո կերպարանք ունենալով
Հիսուսի մասին է գրած, ոչ միայն արտաքին կերպարանք, այլ մորֆու, հունարեն բառը նշանակում է ամբողջ էությունը, աստվածության ամբողջ լեցունությունը նրա մեջ էր։ Հափշտակություն չսեպեց Աստծուն հավասար լինել, հապա անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, ինչու՞, որտև ինքը որդու պաշտոնն էր կատարում, որպես փրկիչ էր հանդիսանում, հետևաբար իր անձը խոնարհեցրեց դրա համար, բայց որպես Աստված երրորդության մեջ ինքը հորը հավասար է։ Ինք իրեն խոնարհեցրեց, միջև իսկ մեռնելու հոժարեցավ, այն էլ խաչի մավամբ։ Սրա համար Աստված էլ նրան խիստ բարձրացրեց եւ նրան մի անուն տվեց, որ ամեն անունից վեր է։ Ինչ անուն է դա։ Տերած։ Եվ եթե մեկը իր վրա վերցնի Տերած, սա ինչ է, սա հայություն է Տեր Հիսուսի անվանը։ Միայն նրան է պատկանում այս անունը։ Որպեսզի Հիսուսի անվանը ցունկ ծռեն երկրավորներն ու երկնավորները եւ սանդարամետականները եւ ամեն լեզու դավանի, որ Հիսուս Տեր է հոր Աստծո փառքի համար։ Ուրեմն Տեր Հիսուսի օրինակը կատարելության օրինակն է, այն մեզ համար չափանիշ է, որին պիտի ձգտենք, ամեն մեկս այս ջանքը պիտի անենք։ Սնապարտություն ինչ է նշանակում։ Selfish ambition, այսինքն փառասիրություն, եսասիրություն, սնոտի փուչ տեղը պարծենալ։ Եթե այդ կերպով պիտի արվի, բոլորովին էլ դա Աստծո կամքը չէ, այլ մարդկային մղում է, եւ որի հետևանքով էլ մարդը ինքը իր մեջ փառավորվում է։ Սակայն բանալին ո՞րն է այստեղի։ Հիսուս անձը ունայնացրեց, աստվածությունից դատարկեց, որպեսզի որպես Քրիստոս Հիսուս մարդը փրկության գործը իրականացնի։ Սակայն աստվածությունը իր մեջն է, բայց ինքը դա չգործածեց։ Եվ 8-րդ համարը ինքը իրեն խոնարհեցրեց։ Ուրեմն ոչ թե սնապարտությունով, ոչ թե գրգռությունով, այլ խոնարհությամբ եւ սիրով։ Այս պարագային կլինի Աստծո փառքը, այս պարագային ներգործումը կլինի Սուրբ Հոգուց, այս պարագային Աստծո ծրագիրը իրականություն կդառնա։ Ուրեմն այս մարտահրավերը, որի մասին խոսեցինք, ձեր ամեն բաները սիրով թող լինեն, սրա մեջ ամենամեծ խոչընդոտը մեզ համար մեր անձն է, հին ադամական բնությունը, որ ամեն պարագային ուզում է անպայմանորեն ներկանալ, ցուցադրվել եւ թույլ չտանք, որ մեր մեջ այդ ճյուղը հին բնության աճի, այլ ընդհակառակը Սուրբ Հոգու զորությամբ այն կտրենք, որ գործառությունից այն դուրս գա։ Չմոռանանք, խաչի վրա հռչակված է, որ մեզանից ամեն մեկի անձը մեռած է։ Պողոս առաքյալը Գաղատացիներին գրած նամակում 2-րդ գլուխ եւ 20 համարում ասում է. Քրիստոսի հետ խաչը ելա։ Այս սիրելի եղբայրս Պողոս, դու ինչպես Քրիստոսի հետ խաչը ելար։ Երբ որ Քրիստոսի խաչելությունից եւ հարությունից հետո Դամասկոսի ճանապարհին Հիսուս քեզ հայտնվեց, ինչպես դու խաչը ելար։ Քրիստոսի խաչով Աստված համայն մարդկությանը անցյալի եւ Քրիստոսից հետո մինչեւ այսօր մահվան է դատապարտել։ Քրիստոսի հետ խաչ ելա եւ այլ կենթանի են ոչ թե ես, հապա Քրիստոս կենթանի իմ մեջս։ Հիմա որ ես կապրիմ Աստծո որդու հավատքով կապրիմ, այդ հավատքը որ իմ մեջ եկած է, Քրիստոսի անձով, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Ուրեմն մեր հին բնությունը հավատքով մեռած է։ Գործնականորեն այն կենթանի է, գործում է։ Սա է մեր պայքարը։
Մեր պայքարը հին անձի դեմ է, այն է խոչընդոտը։ Ուրեմն Սուրբ Հոգու զորությունը միայն կարող է հաղթել հին բնությանը։ Ուրեմն հին բնությունը մեռած աշխարհի համար եւ նոր վերստին ծնվածը կենթանի Աստծո համար։ Եվ քանի որ Աստծո գործը հավաքական է, այն գործակցություն է, մրցակցություն չէ, պիտի խոնար սիրտ ունենանք, խոնար դիրք ունենանք ամեն մեկս Աստծո պաշտամունքի մեջ, ծառայության մեջ, մեր ամենօրյա կյանքի մեջ։ Եվ դրա վառ օրինակը մենք գտնում ենք Հռոմեացիներին գրած նամակում 12-րդ գլուխ 4-ից 11 համարները։ Վասնզի ինչպես մեկ մարմնի մեջ շատ անդամներ ունենք, քննեք մեր մարմինը, ձեռք, աչք, ոտք, գլուխ, տեսանելի, անտեսանելի, որքան ասես։ Ու այս բոլոր անդամները միևնույն գործը չունեն, ամեն մեկ իր գործն է անում։ Նույնպես մենք շատվորս մեկ մարմին ենք Քրիստոսով։ Ամեն մեկս կազմում ենք միասնական Քրիստոսի մարմինը եւ ամեն մեկենից իրար անդամներ ենք։ Ուստի մենք զանազան պարգևներ ունենալով այս շնորհքի համեմատ, որ մեզ տրված է, եթե մարգարեություն հավատքի չափով գործածենք, եւ ներկա դարաշրջանի եկեղեցու դարաշրջանի մարգարեությունը որն է, այն ինչ որ գրված է, նոր մարգարեություններ չկան, ամեն մարգարեություններ Աստծո խոսքի մեջ պարփակված է։ Եթե մեկը նոր մարգարեությամբ ներկանա, որ Աստված ինձ ասա որտեղ է գրված։ Եթե չի կարող ցույց տալ, ուրեմն դա իր սրտի խորհուրդն է, դրան այդպիսիներին ուղարկեք, որպիսի Երեմիայի 23-րդ գլուխը կարդա 16-ից 32 համարները։ Եթե սպասավորության մեջ լինենք, այսինքն մեկը մեկիս համար, նա որ պիտի սովորեցնե, սովորեցնելու ետևելա, նա որ պիտի հորդորե, հորդորելու ետևե, եւ նա որ կբաշխե, պարզամտությամբ թողնե, նա որ վերակացու է, այսինքն այդ գործի համար իրեն պատվիրված է որ անե, ջանքով, նա որ կողորմի հոժարությամբ, սերը առանց կեղծավորության լինի, չարից զզվելով, բարին հարերով։ Արդեն այդ կեղծավորությունը ամենազզվելի բանն է։ Եղբայրասիրության մեջ իրար գորովալից եղեք, պատվելու մեջ իրար մե անցեք, ջանքի մեջ թուլասիրտ մի եղեք, հոգիով բորբոքեցեք, Տիրոջը ծառայեցեք։ Պատվիրանների շարք ու դեռ շարունակվում է, ցավոք սրտի մեր ժամանակը թույլ չի տալիս այս ամենի վրայով գնալու, սակայն կարդանք, մենք ինքներս սերտենք։ Հիշում եք, տարիներ առաջ Հռոմեացիս թուղթը սերտել ենք եւ միայն այս պատվիրանները մի քանի ամիս քննարկել ենք։ Սրանք գործնական են ամեն մեկիս կյանքի համար անհրաժեշտություն է։ Ուրեմն մենք սերներ ջանք անենք։ Աստված գնահատում է այդ ջանքը եւ ինքն է, որ ներգործում է մեր մեջ կամենալը եւ անելը։ Ամեն մեր բաները թող սիրով լինեն։ Տերը թող մեզանից ամեն մեկի մեջ հոգին բորբոքի, որպիսի Տիրոջ համար գործենք եւ ծառայենք եւ Աստված փառավորվի մեր ամեն գործերի մեջ։ Հիմա եւ հավիտյան ամեն։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը մեզանից ամեն մեկի հետ լինի։ Ամեն։